Բուն խնդիրը կառավարման իմաստով գոյություն չունի, որովհետև գեր հաշվարկված ծախսերը հեցի ոչ մի բացառություն չունեն։ Մեկ ամիսից ավել առաջ ես կատարեցի գնահատական հաշվարկ հեցի ծախսային մասի, պարզվեց, որ նվազագույնը 50%-ով, ընդգծում են, նվազագույնը 50%-ով կարելի է քչացնել հեցի ծախսերը առանց վնասելու բուն գործնության, և դա հնարավորություն է ընձեռելու, ճիշտ է, դրա համար մի քանի ամիս է պետք ճգնաժամային կառավարման իմաստով, և դա հնարավորություն կտա ոչ միայն համարժեք ներդրումներ ապահովել շահույթը առաջանալուց դեպի համակարգի զարգացում, այն նաև առնվազն 15%-ով իջեցնել սակագները։ Այսինքն սա փոթորիկ է ջրի մեջ, բաժակի մեջ, և այնտեղ բնական է, ֆինանսական հետաքրքրություններ, ինչու՞ չէ, կոռուպցիան էլ կլինի, ամեն ինչ, և այն ուղղակի հարմար է, եթե ընդվզող չկա, կարելի է շարունակել, ավելացնել, և ընդհանրապես, երբ չկա հետադարձ կապ, միշտ նման դեպքերում գնում է ագահության կատաղի աճ։ Երբ 2007 թվականին եղավ համաշխարհային ճգնաժամ, գիտեք ինչ խնդիր բացվեց, բավականին կոշտ դրվեց ընդհանրապես աուդիտ ինստիտուտի հարցը, որտեղ գիտեք ինչ պարզվեց, որ մեկ տարի առաջ ձեռնարկությունները, այդ թվում և ֆինանսաբանկային ձեռնարկությունները, որոնք ունեին AAA, այսինքն 3A ամենաբարձր ռեյտինգ, մեկ տարում հետո ոչ միայն իրենց ռեյտինգը իջավ, ոչ, միանգամից ընկացան։ Այդպես եղավ Միացյալ Նահանգների 5 ներդրումային բանկերի հետ և այլն և այլն, գիտեք։ Եվ իրականության մեջ ինչ պարզվեց, որ աուդիտի թուղթը դա բիզնեսի ձևը, ովքեր են աուդիտ անող կազմակերպությունները, նրանք այն կազմակերպությունները, որոնք ունեն թուղթ, որը իրավունք է տալիս իրենց ստուգել ֆինանսական, աշխատական և այլն գործունեությունը, որի արդյունքները շատ պետություններում մտցված է օրենսդրության մեջ, ասենք թե եթե դու ուզում ես ներդրումներ բերես, դու պետք է այս խարքի աուդիտ անես քո ձեռնարկությանը և այլն, այսինքն բիզնես։ Հետևապես աուդիտը ըստ ձևի դա ցուցադրական բան է, նա դուրս մի վերաբերում, ուրիշ բան աուդիտը ըստ էության։ Եթե արվում է աուդիտ դրա համար, որ ցույց տալ, տեսեք, ստեղ այս իրավիճակն է իրականության մեջ, մի բան, իսկ եթե դու սեփական փողերով պետք է մի բան գնես, այդ արդեն իսկական աուդիտն է, որտեղ դու ես փողը տալու, վաղը դու ես քաշվելու։ Հիմա ես պատասխանում եմ ձեր հարցին, կախված ինչ կարգի աուդիտ է լինել, ռուսի ասած պտիշկայի համար, թե որպես ռազմավարական սեփականատերի աչքերով, տիրոջ աչքերով, մենք 91 թվականին ունենք յոլա պետություն, տեր պետություն չունենք, դրանից է գալիս, որ ամեն տեղ կիա, սելֆի, մանևրներ և այլն,